Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմի անդամ, մի շար գործերով հայտնի փաստաբան Հայկ Ալումյանին։ Բարև ձեզ, պարոն Ալումյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Ալումյան, առադառնանք Ռոբերտ Քոչարյանի գործով դատավարությանը, ըստ էության տևական ժամանակի արդեն դատական նիստեր ընթանում են, բայց կարծես թե միայն խափանման միջոց փոխել, չփոխելու հարց է քննարկվում։ Մեկ պարոն Քոչարյանի, մեկ մնացած գործով անցնող մյուս մեղադրյալների հետ կապված, հա, ըստ էության բուն դատավարությանը կարծես թե այն գործին, որով մեղադրվում է պարոն Քոչարյանը, դեռ չենք հասել դրան։ Ինչու է այդպես և առհասարակ ինչպես կգնահատեք դատավարության ընթացքը մինչև այս պահը։ Սա հենց բուն դատավարություն է, որ ասում են շրջանառության մեջ է դրվել անհասկանալի պատճառներով այդ արտահայտությունը, քրեական դատավարության մեջ այդպեսի արտահայտություն չկա, բայց եթե այդ ժողովրդական լեզվով ասել, բուն դատավարությունը հենց նա է, ինչ որ դուք հիմա տեսնում եք։ Սա հենց բուն դատավարությունն է, որը սկսվել է սեպտեմբեր ամսից, իսկ մինչև այդ հունիսից մինչև սեպտեմբեր ամիսը անհասկանալի պատճառներով այս գործով ոչինչ տեղի չէր ունենում, ինչպես գիտեք։ Հիմա նախապատրաստական փուլն է, որտեղ որ միջնորդություններ, տարբեր բնույթի միջնորդություններ ներկայացնելու և քննարկելու ու լուծելու փուլն է, և այդպես էլ ընթանում է։ Այսինքն ոչ մի զարմանալի բան չկա, զարմանում են հիմնականում նրանք, ովքեր որ քրեական դատավարությանը ծանոթ են ամերիկյան ֆիլմերից, բայց դե ամերիկյան ֆիլմերում այս փուլը որպես կանոն չի ներկայացվում, ամերիկյան ֆիլմերում հենց մի անգամից վկաների հարցականություններից է ամեն ինչ սկսվում, բայց դա ֆիլմերում, իսկ դատավարությունը իրականում դատավարությունը լինում է հենց այսպես։ Այսքանը կարող եմ ասել։ Այս պահին դատավարությունը ինչպես կգնահատեք, հա, արդեն ընթացող, որքանով է իրավաչափ տեղ ունեցող գործողությունները։ Դատավարություն այս միջոցառումը, որը տեղի է ունենում, այս արարողությունը, որը տեղի է ունենում հիմա Առաջինացյանի դատարանում դատավոր Դանի Բեկյանի նախագահությամբ, դատավարություն անվանել կարելի է միայն շատ պայմանականորեն, ելնելով նրանից, որ այդ ամեն ինչը տեղի է ունենում դատարանի շենքում, դատավորի հագուստով մեկը մտնում է և տպավորություն է, որ սա դատավարություն է, իրականում դուք տեսաք, թե ինչ զարմացած ապշար եղած այդ դահլիճը լքեց մեր ֆրանսիացի կոլեգան, երբ տեսավ, թե այնտեղ ինչ է տեղի ունենում, ինքը չհասկացավ, որ սա դատավարություն է։ Այն ինչ որ հիմա տեղի ունենում այնտեղ, դատավոր Աննա Դանիբեկյանի գլխավորությամբ, չեմ ուզում ասեմ նախագահությամբ, սա դատավարություն կարելի ասել հենց շատ պայմանականորեն։ Եվ օրենքը խախտվում է հենց համատարած, անընդհատ ու համարյա ամեն իրավիճակում, երբ հնարավոր է օրենք խախտել, այդ օրենքը խախտվում է, ես կարող եմ ասել։ Պարոն Ալումյան, առադառնանք նաև գաղտնալսումներին, հայտնի գաղտնալսումներին, որտեղ խոսում էր, որ սույն գործը ջուր է, բայց այնուամենայնիվ պետք է մեղադրանք առաջադրվի։ Արդյոք քրեական գործի նյութերով փաստվեց այն, ինչի մասին որ խոսում էին երկու ղեկավարները, ԿՑ և ԱԾ ղեկավարները, և այս պայմաններում ինչպես են մեղադրանք առաջադրել։ Գիտեք, գաղտնալսումների ընդհանուր իմաստը հետևյալն է, ուրեմն այնտեղ կա երկու խումբ գաղտնալսման երկու խումբ, պայմանականորեն ասած։ Մի խումբը այն խոսակցություններն են, որը վարում է ազգային անվտանգության ծառայության տնօրեն Վանեցյանը հատուկ քննչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանի հետ, և երկրորդ խումբ խոսակցությունները, երբ այնտեղ երակողմ է արդեն, այսինքն արդեն այնտեղ իրանք իրար հետ ճշտում են, հետո զանգում են վարչապետին, և վարչապետը այնտեղից արդեն իր հերթին ասում է, թե ինչ է պետք անել այդ քրեական գործով։ Եվ եթե հիշում եք, այնտեղ խոսքը գնում է հենց այն մասին, որ դատավորի վրա ճնշումներ են ուղիղ այդ խոսակցություններից հասկացվում է, որ
դատավորի նկատմամբ տվյալ պահին, հենց այդ խոսակցությունների պահին դատավարություն է անցկացնում պարոն Քոչարյանի կալանավորման հետ կապված հարցով, այնտեղ պարզ ասված է, որ այդ դատավորի նկատմամբ եղել են ճնշումներ, ու հենց ճնշում գործադրողն է դա ասում։ Հասկանում եք, հետո արդեն պարոն Փաշինյանը, երբ որ այս խոսակցությունները մեկնաբանում էր, ինքը ասաց ի թիվս այլի, որ դատավորները իրան տեղեկացնում էին, որ գործը ջուր է, ինքն էլ ասել է, իր բառապաշարը շատ չեմ ուզում կրկնել, որ ինչ-որ եթե պարզվի, որ ջուր չի, կչորացնեմ, ինչ-որ մեկին, թե կփռեմ, ինչ-որ մի տեղ, այսպես ինչ-որ բաներ էր ասում։ Բայց համենայն դեպս, այդտեղ կարևորը նաև, որ նաև այն ժամանակ, ովքեր դատավորներից ծանոթացել էին գործի տվյալներին, նրանք ասում էին, որ գործը ջուր է, ջուր ասելով մենք բոլորս հասկանում ենք այս լեզվում, դա որ դեպքերում է կիրառվում, երբ որ մեջը չկա որևէ շոշափելի նյութ։ Հա՞։ Եվ այդ պայմաններում գործը այնուամենայնիվ տեսակ հերիք չի, որ մեղադրանք առաջադրվեց այդ գործով, հերիք չի, պարոն Քոչարյանը կալանքի վերցրեց, հիմա այլ դատավարություն է, դատավարություն կոչվող արարողություն է տեղի ունենում, դատավոր Դանի Բեկյանի մասնակցությամբ, և տարօրինակ մի, թեև այսօր դա արդեն, ինչպես ստեղծված իրականության մեջ դա արդեն երևի այդքան էլ տարօրինակ չի, տարօրինակ կներ օրինակ մի քանի տարի առաջ, հիմա տարօրինակ չի, բայց ընդգծենք, որ այդ գաղտնալսման հետ կապված քրեական գործը հարուցվել ու գլխավորապես քննության առարկայի ոչ թե այն, որ ոնց են համարձակվել պաշտոնատար անձինք դատավորի նկատմամբ ճնշում գործադրել եւ այլ եւ այլ, դա չի քննվում որպես այդպիսին, դրա քննության իմիտացիա է գնում, իսկ հիմնական քննությունը գնում է նրա շուրջ, թե այդ ով է կարողացել եւ ոնց է կարողացել գաղտնալսել ԱԱՑ տնօրենին, ՀԿՑ պետին եւ վարչապետին։ Գիտեք, եւ մի անհեթեթ փաստարկ են բերում, ասում են անձնական կյանքին, անձնական հաղորդակցության իրավունքին միջամտություն է տեղի ունեցել, իրականում այստեղ անձնական կյանքին վերաբերող ոչին բան չկա, բայց մի հատ համեմատության համար օրինակ բերեմ ձեզ, որ պատկերացնեք այս տեղի ունեցողի ամբողջ անհեթեթությունը։ Տեսեք, եթե հիշում եք, մոտավորապես մի ամիս առաջ համացանցում տարածվեց մի տեսանյութ, որտեղ երևում է, որ ոստիկանության ինչ-որ մի բաժանմունքում դաժանաբար մեկին ծեցում ու ստորացնում են, հա՞, տեսանյութից երևում է, որ ինչ-որ մեկը գաղտնի այդ իրադարձությունը նկարահանել է եւ հետո տեղադրել համացանցում։ Բնականաբար հարուցվեց քրեական գործ, հիմա փորձում են այդ մարդկանց պատասխանատվության ենթարկել այդ հոշտանգողներին, հա՞։ Իսկ դուք պատկերացնում եք, եթե քրեական գործը հարուցվեր ոչ թե այդ հոշտանգելու հետ կապված թեմա, այլ քրեական գործ հարուցվեր այն հարցի վերաբերյալ, որ այդ ով է համարձակվել գաղտնի նկարահանել այդ իրադարձությունը։ Դուք պատկերացնում եք, եթե հիմա այդ թեմայի շուրջ քրեական գործ քննվելու լիներ, որ այդ ով է ոստիկանության բաժանմունքում առանց մարդկանց զգուշացնելու գաղտնի ձևով նկարահանել այդ ամենը։ Եթե այդպիսի քրեական գործ հարուցեր որովիցե մի քննիչ, երևի կասեք, որ այդ քննիչը ապուշը։ Բայց հիմա ճիշտ նույն իրավիճակն է ստեղծվել, երբ որ քրեական գործը հարուցվել ու քննվում է, ու հիմնական շեշտը դրվում է ոչ թե այն բանի վրա, թե ոնց են համարձակվել դատավորի նկատմամբ ճնշում գործադրել, ով է դա հրահանգել, ինչ կերպ է դա արվել, դա թողած մի կողմ, նույն դրամաբանությամբ հիմա գործ են քննում, թե դա ով է կարողացել գաղտնալսել, ձայնագրել ու տեղադրել ինտերնետի մեջ։ Դուք հիմա այդ երկու գործը իրար հետ համեմատեք ու տեսեք մարազմի աստիճանը նրա, թե ինչ-որ այնչոր այսօր կատարվում է կապված այդ գաղտնալսումների հետ։ Պարոն Ալումյան, ըստ էության Ռոբերտ Քոչարյանին առաջադրված է սահմանարական կարգի տապալման մասին հոդվածը, եւ այս պահին ընթանում է այդ հոդվածով դատավարությունը։ Սակայն դատավարության ընթացքում մենք տեսնում ենք, որ մասնակցում են նաեւ մարտի 1-ի գործով դուժողները, դուժողների ներկայացուցիչները, որքանով է իրավաչափ վերջին այս մասնակցությունը դատավարության ընթացքում։
Հետաքրքիր մի քանի շերտերից է բաղկացած այս խնդիրը։ Ուրեմն մենք ունենք այսպիսի իրողություն այդ գործով, որ շատ մարդիկ, շատ ավելի մարդիկ, քան այսօր դատարանում կան, շատ ավելի մարդիկ ճանաչված են այս գործով, ոչ թե այս գործով, այլ մարտի 1-ի իրադարձությունների հետ կապված այդ սպանությունների եւ ցանր մարմնական եւ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքների հետ կապված գործով բազմաթիվ անձինք են ճանաչված եղել դուժող։ Բայց այս մի գործը, որը հիմա քննվում է, անջատված է եղել այն հիմնական գործից, եւ այս գործը վերաբերում է սահմանադրական կարգի տապալմանը։ Եվ այս գործով, անջատված գործով որևէ մեկը դուժող ճանաչված չի եղել։ Ես դա նկատի ունեմ։ Տեսեք, չէ, ստեղ ասում եմ տարբեր շերտեր կա։ Այս անջատված մասով ընդհանրապես որևէ մեկը դուժող ճանաչված չի եղել։ Հիմա մենք այդ հարցը բարձրացնում ենք։ Մի անգամ վերջերս բարձրացրել ենք վերաքննիչ դատարանում։ Ասում ենք, եթե որևէ մեկը դուժող չի ճանաչված այս անջատված մասով, ապա ինչու է մեր ցանկացած միջնորդություն, պահանջ քննարկվում մի շարք անձանց ներկայությամբ, ովքեր իրոք մարտի 1-ի դեպքերով դուժողներ են, բայց դուժողներ են այն մասով, որ գործով որ իրենք դուժող են ճանաչված, որը քննվում է կապված այդ սպանությունների հետ։ Ինչու են այս գործով այդ մարտիկ դուժող ճանաչված չլինելով դատավարությանը մասնակցում եւ մեր ցանկացած միջնորդությունների հետ կապված ինչ որ հաստարկներ ներկայացնում, իրենք իրենց հերթին միջնորդությունն դատախազությունում այսպիսի հետաքրքիր թեզ առաջ քաշեց, ասեց, դե քանի որ այն հիմնական գործով այս անձինք ճանաչված են եղել դուժող, ապա ցանկացած մաս, որ այդ գործից անջատվում է, այս մարդիկ ավտոմատ կարգով ճանաչվում են, ավտոմատ կարգով հանդիսանում են նաև այն մասով դուժող։ Նախ դատախազության այս թեզը ինքը իրանով անտրամաբանական է, ինչ առումով։ Այդ հիմնական գործից բազմաթիվ գործեր են մինչ հիմա անջատված եղել եւ մենք չենք նկատել այդպիսի իրավաճապ, այդպիսի օրինաչափություն չենք նկատել, որ յուրաքանչյուր անջատված մասով, օրինակ պարոն Փաշինյանի մասով, այնտեղ ինչքան որ մարդիկ եղել են դուժող, եկածն են դատարան, ասեն, դե հիմա մեր մասնակցությամբ այս գործը քննեք, որովհետեւ այնտեղ 200-ից ավել մենակ Ես պահի դրությամբ, ես մոտավորապես 250, հիմա թիվը հստակ չասեմ, բայց 200-ից ավել հաստատ մարդիկ տարբեր ժամանակներում այս գործով դուժող են ճանաչվել, այն հիմնական գործով։ Այսինքն դատախազության են թեզը, որ ցանկացած գործ, որը այդ գործից կանջատվի, ուրեմն այդ բոլոր 200 հոգին, 200-ից ավել հոգին այդտեղ պետք է լինեն դուժող, դատախազության այս թեզը անգամ ինքը դատախազությունը իր թեզին համապատասխան չի վարվում։ Եվ երկրորդը, տեսեք, շատ հետաքրքիր է ընտրության չափանիշները։ 102 հոգի այս գործով դատակոչվել են դատարան որպես դուժող։ Ճանաչված չլինելով այս գործով դուժող, այնուամենայնիվ որպես դուժող դատակոչվել են դատարան։ Իրենցից մոտավորապես 20 հոգի մարդ, հա, կամ մի քիչ ավել, մի քիչ փակած եկել են, մնացածը որոշել են չգալ, իրենց գործն է, բայց ինչ հետաքրքիր բան կա։ 102 հոգի դուժողից, 200-ից ավել դուժողից, այդ ինչ սկզբունքով է ընտրվել այս 102 հոգին։ Ինքը դատախազությունը կամ քննիչը ժամանակ դատակոչի ցուցակը կազմելիս, այսինքն ո՞նց են որոշել 200-ից ավել այն հիմնական գործով մարդիկ են անցել որպես դուժող։ Հիմա իրենք ասում են, որ ցանկացած անջատվելու դեպքում այս անջատված մասով նրանք բոլորը դուժող են։ Այդ դեպքում որ տրամաբանությամբ են այդ բոլոր 200 դուժողներից ընտրել հենց այս 102 հոգուն, որոնց մեջ ոչ միայն մահացածների, սպանվածների հարազատներն են, այլ նաև վնասմարմնական տարբեր աստիճանի վնասվածքներ ստացած անձինք, որ չափանիշից ելնելով այդ ինչն են հիմքը ընդունել, որ որոշել են հենց այս 102 հոգուն դատակոչել դատարան։ Ինք դատախազությունը այս հարցերի պատասխանը բոլոր պարագաներում չունի, եւ այստեղ պետք է ընդամենը մենք սկսենք մտածել, իսկ իրականում այդ ինչ գործոններ են դեր խաղացել, որ այսպիսի
երկակի ստանդարտ էլ արդեն ստեղ չի կարելի ասել, երրակի, քառակի ստանդարտներ դատախազությունը կիրառվում է եւ դա դարձել է նորմա, դա դարձել է սովորական գործելաոչ։ Պարոն Ալումյան, դուք որպես իրավաբան վստահ եմ, որ ձեր եզրահանգումները արել եք, ըստ ձեզ ինչու են հենց այդ 102-ը հայտնվել որպես ՖԿ դատակոչի ցուցակում։ Ոչ թե որպես ՖԿ, որպես դուժող են դատակոչի ցուցակի մեջ են դրվում։ Որպես դուժող։ Հա։ Ես հիմա չեմ կարողանում դրա պատասխանը, բայց շուտ մի քիչ շուտ է, որ ես դրա պատասխանը այնպես ինչպես որ ես եմ ենթադրում հրապարակեմ, բայց այն ինչ որ ես ենթադրում եմ, որտեղ դրա պաշտոնական բացատրությունը ոչ ոք մեզ չի տվել, ոչ դատարանը, ոչ դատախազությունը, բայց մնում են մեր ենթադրությունները, այն ինչ որ ես ենթադրում եմ, որ սրատակ կա, շատ տգեղ, օրենքից չբխող երևույթներ են հավանաբար դեր խաղացել։ Ոչ թե որովհետև ինչ-որ մարդիկ դատակոչվել են, այլ նրանց մասին, ովքեր որ չեն դատակոչվել։ Իսկ հիմա նաև նրա մասին, թե արդյոք այս գործով պիտի լինի դուժող, ընդհանրապես այս գործով։ Դատախազներից մեկը դատավարության ընթացքում, հենց այս դատավարության ընթացքում հստակ եւս մեկ անգամ իգիտություն բոլորի ասաց, իդեպ դրանից այլևս չեկավ այդ դատավարության, ասաց, որ այս գործը չի վերաբերվում սպանություններին։ Նախքան այդ դեռևս 2018 թվականին, եթե չեմ սխալվում, սեպտեմբեր ամսին, հատուկ քնչական ծառայության պետը մամուլի ներկայացուցիչների հետ շփվելիս նույնպես ասել էր, որ այս գործը չի վերաբերվում սպանություններին, դրանք քննվում են առանձին վարույթում եւ հիմա դեռևս շարունակում են քննվել հատուկ քնչական ծառայություն։ Հետևաբար այս գործով դուժող դատակոչելը բոլոր պարագաներում օրենքից չի բխում։ Բոլոր պարագաներում չի բխում։ Պարոն Ալումյան, ինչ նորություններ կան մի հետ ուղարկված բողոքներից, այս պահի դրությամբ որևէ նորություններ կան։ Եթե ավելի հստակ ասենք, 11 կանգատ է ուղարկվել, բացի վերջի 3 հատից մնացածը գրանցվել են, ընդ որում մեկը վերաբերում է պաշտպանական իրավունքի խախտումներին, համատարած խախտումներին եւ անմեղության կանխավարկածի խախտմանը, իսկ եւս մեկը վերաբերում է այն բանին, որ Հայաստանի Հանրապետությունում այս գործով գոյություն չունի դատարան այն իմաստով, որ համապատասխաներ Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածի իմաստին։ Մնացած գանգատները վերաբերում են խափանման միջոցին։ Նորությունները այսքան են։ Պարոն Ալումյան, լավ, ինչպես եք տեսնում այս դատավարության ընթացքը, ի վերջո հայաստանյան ներպետականություններում հասնելու է կարդարության։ Ըստ ձեզ այդ մասին մեր միջև կա երկու կարծիք։ Մեր պաշտպանյալի եւ նրա պաշտպանների այս թիմում այդ մասին կա երկու կարծիք։ Մի կարծիքը նա է, որ մենք բոլոր դեպքերում ներպետական դատարաններում, քանի դեռ կա քաղաքական պատվեր, որ պարոն Քոչարյանը պետք է կալանքի տակ մնա եւ պատասխանատվություն գրի այդ հոդվածով, քանի դեռ այդ քաղաքական պատվերը կա Հայաստանում, մենք հեռանկար չունենք, եւ երկրորդ կարծիքը կայանում է նրանում, այդ երկրորդ կարծիք ունեցողներից մեկը ես եմ, որ այնուամենայնիվ Հայաստանում մենք կհասնենք կարդարության։ Առաջին կարծիքի կողմնակիցները մտածում են, որ միայն Եվրոպական դատարանում եւ այլ միջազգային կառույցներում է հնարավոր այս գործով հաջողության հասնել։ Որտեղից ձեզ նման լավատեսություն, պարոն Ալումյան։ Նման լավատեսությունը հաշվի առնելով ընթացքը ոչինչ հավերժ չի եւ ամեն ինչ շատ արագ է փոխվում, այ
ես ունեցել եմ պաշտպանյալներ, որոնք հետ կապված շատ ավելի քիչ հույսեր եմ ունեցել, որ քրեական դատարաններում հաջողություն կունենանք, բայց այնուամենայնիվ իրավիճակը, ինչ որ չափով իրավիճակի փոփոխություն է եղել, ինչ որ չափով դատարանները սկսել են հասկանալ ու չի ենթարկվել տարբեր պատվերների, և գործը ի վերջո դրական արդյունք է ունեցել։ Այս գործով ես նույնպես կարծում եմ, որ ներ պետական դատարաններում այնուամենայնիվ կա այդպիսի հավանականություն հենց ներ պետական դատարաններում հաջողության հասնելու, թեև այնուամենայնիվ մենք ամբողջությամբ մեր հույսը երբեք չպետք դնենք ներ պետական դատարանների վրա, և 11 գանգատ, որը ուղարկվել է եվրոպական դատարան, դրա ապացույցն է։ Իսկ անձամբ պարոն Քոչարյանը կիսում է ձեր տեսակետը։ Այդ դա թույլ տվեք չասեմ։ Լավ, իսկ պարոն Քոչարյանը այս ամենի հետ կապված է, այս դատավարության ընթացքի, դատավորների կողմնակալ լինելու հետ կապված, ինչ է մտածում։ Ինչ որ ինքը մտածում է ու արտահայտել է արդեն, այդ դուք բոլորդ գիտեք։ Ինչ որ ինքը մտածում է, բայց դեռ չի արտահայտվել հրապարակայնորեն, ուրեմն դա ես էլ իրավունք չունեմ առայժմ հրապարակել։ Իսկ լավատես է։ Գործի վերջնական արդյունքի հետ կապված, այո։ Լավ, շնորհակալ ենք։ Ես էլ շնորհակալ։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի փաստաբան Հայկ Ալումյանը։Սիրում ենք այս գարեջուրը։